Գլուխ 12-րդ. Մտահոգ եւ անհանգիստ միտքը։ Դադարիր բարկությունից եւ թող սրտմտությունդ։ Մի բարկացիր, որ չար չգործես։ Սաղմոս 37:8, King James թարգմանությունից։ Անհանգստությամբ ու հոգսերով լի մտքերն հարցակվում են մեզ վրա, տիրոջը ծառայելու նպատակից շեղելու համար։ Թշնամին օգտագործում է այս երկու տանջանքները մեր հավատքը կործանելու համար, որովհետև առանց հավատքի չենք կարող ապրել հաղթական կյանքով։ Որոշ մարդիկ այնքան շատ են մտահոգվում իրենց կյանքում, որ գրեթե դարձել են դրանց գերին։ Եթե հանկարծ նրանք իրենց կյանքում չեն գտնում անհանգստության պատճառ, սկսում են ուրիշների կյանքի համար անհանգստանալու առիթ փնտրել։ Քանի որ դա պատահել է ինձ հետ, ես այդ իրավիճակը կարող եմ նկարագրել իր մանրամասնություններով։ Անընդհատ մտահոգվելով ինչ-որ բանի մասին, ես չէի կարողանում վայելել այն խաղաղությունը, որն ինձ տրված էր Հիսուսի մահվան շնորհիվ։ Հնարավոր չէ մտահոգվել եւ միևնույն ժամանակ պահպանել հոգու խաղաղությունը։ Խաղաղությունը հնարավոր չէ ստիպողաբար տալ մարդուն, այն հոգու պտուղ է։ Այս մասին կարող ես կարդալ Գաղատացիների 5:22-ում, իսկ պտուղը որդի վրա մնալու արդյունքն է։ Այս մասին կարող ես կարդալ Հովանեսի 15:4-ում, իսկ մնալը կապված է Աստծո հանգստության մեջ մտնելու հետ, ինչի մասին խոսվում է Եբրայեցիների 4-րդ գլխում եւ Աստվածաշնչյան այլ հատվածներում։ Հիսուսը մեզ տվեց իր խաղաղությունը։ Այս մասին կարող ես կարդալ Հովանեսի 14:27-ում։ Եվ ասաց, որ մենք չպետք է վախենանք ու անհանգստանանք։ Մեկ այլ խոսքով ասաց, խաղաղությունը նվեր է մեզ, բայց մեր ընտրությունից է կախված, թե որքանով լցված կլինենք խաղաղությամբ։ Մենք պետք է մտածենք խաղաղությանը նպաստող բաների մասին, եւ ոչ թե դուր բացենք անհանգստության եւ մտահոգության առջեւ։ Աստվածաշնչում կարելի է գտնել մտահոգություն նկարագրող որոշ բառեր եւ արտահայտություններ, կախված նրանից, թե որ թարգմանությունն է։ Աստվածաշնչի King James տարբերակում անհանգստանալ բառը չի օգտագործվում։ Սաղմոս 37:8-ում ասված «Մի բարկացիր» արտահայտությունից բացի օգտագործվում են նաև այնպիսի արտահայտություններ, ինչպիսիք են «Հոգս մի արեք»։ Մատթեոսի 6:25, Ֆիլիպեցիների 4:6. «Ձեր բոլոր հոգսերը գցեք»։ Պետրոսի առաջին թղթի 5:7. Ես հիմնականում օգտագործում եմ Աստվածաշնչի Amplified թարգմանությունը, որը պարունակում է այս կամ այլ արտահայտությունների տարբեր թարգմանություններ։ Հետագայում սույն գլխի մեջ խոսքս առավել պարզեցնելու համար ես կօգտագործեմ անհանգստանալ բառը։ Անհանգստություն բառի սահմանումը։ Վեբսթերն անհանգստանալ բառը սահմանում է հետևյալ կերպ. զգալ դժվարություն կամ տագնապել, առաջացնել անհանգստություն, մտահոգվել, կռվի եւ վրդովմունքի առիթ հանդիսանալ։ Ես նաև լսել եմ դրա սահմանումը՝ տանջվել անհանգստացնող մտքերից։ Երբ ես տեսա բարի երկրորդ բացատրությունը, որի մեջ մարդն իրեն տանջում է անհանգստացնող մտքերով, անմիջապես որոշեցի ավելի խելամտորեն վարվել։ Հավատում եմ, որ դա կարող է անել յուրաքանչյուր քրիստոնյա, որովհետև մենք պետք է ոչ թե ինքներս մեզ տանջանքների ենթարկենք, այլ ավելի լծվենք իմաստությամբ։ Անհանգստությունը ոչ մեկին օգուտ չի բերում։ Ինչու ուրեմն չհրաժարվել դրանից։ Չկրճատված բարարանը տալիս է եւս մեկ սահմանում. ատամներով բռնել կոկորտից եւ թափ տալ կամ խեղտել, ինչպես դա անում են կենթանիները, կամ ուժասպառանել անդադար խայթելով ու հարձակվելով։ Խորհելով այս սահմանման շուրջ, ես կատարեցի հետեւյալ հարաբերակցությունը։ Սատանան օգտագործում է անհանգստությունը մեր դեմ ճիշտ այնպես, ինչպես նկարագրված է վերևում։ Երբ մենք թույլ ենք տալիս, որ անհանգստությունը ժամեր շարունակ չարչարի մեզ, ապա իսկապես սկսում ենք զգալ, որ կարծես ինչ-որ մեկը բռնել է մեր կոկորտից ու թափահարում է այնքան, մինչև որ ամբողջությամբ ուժասպառ լինենք անդադար խայթոցներից ու հարձակումներից։ Մտքերն ուղեղում կրկին ու կրկին պտտելը նման է հաճախակի խայթոցների եւ հարձակումների, որը նկարագրված է վերոնշյալ սահմանման մեջ։ Անկասկած անհանգստությունը սատանայական հարձակում է մարդու ուղեղի վրա։ Հավատացյալի գլխում կան մտքեր, որոնք թշնամին ուզում է այնպես անել, որ նա համոզված լինի, որ դրանք երբեք չեն կատարվի։ Այդ պատճառով էլ Սատանան փորձում է մարդու ուղեղը լցնել սխալ մտքերով, որպեսզի մարդը հնարավորություն չունենա օգտագործել իր միտքն այն նպատակի համար, որ նախասահմանված է Աստծուց։ Հաջորդ գլուխներում կխոսենք այն մասին, թե ինչպիսի ֆունկցիաներ է կատարում միտքը, բայց այժմ շարունակենք խոսել անհանգստության մասին, դրա անօգտակարությունը լիովին բացահայտելու համար։
Հիանալի են Մաթեոսի ավետարանի 6:25-34-րդ խոսքերը, որոնք մենք պետք է կարդանք ամեն անգամ, երբ մեր միտքը անհանգստության հարձակման տակ է։ Եկեք յուրաքանչյուր խոսքն ուսումնասիրենք առանձնակի, որպեսզի տեսնենք, թե ինչ է ցանկանում Տերն ասել այս կարևոր հարցի վերաբերյալ։ Չէ՞ որ կյանքն ավելին է, քան նյութական բարիքները։ Հետևաբար ասում եմ ձեզ, մի եղեք անընդհատ անհանգիստ, մտահոգ ձեր կյանքի համար, թե ինչ եք ուտելու կամ ինչ եք խմելու կամ ձեր մարմնի մասին, թե ինչ եք հագնելու։ Չէ՞ որ կյանքն ավելին է, արժեքավոր, քան սնունդն ու մարմինը, և շատ ավելին ու գերազանց, քան հագուստը։ Մաթեոսի 6:25, Amplified թարգմանությունից։ Կյանքը մեզ տրված է որպես մեծագույն արժեք, և մենք պետք է վայելենք այն։ Հովանեսի ավետարանի 10:10 Հիսուսն ասաց. «Գողը գալիս է միայն, որ գողանա և սպանի ու ոչնչացնի։ Ես եկա, որ կյանք ունենաք և էլ ավելին ունենաք»։ Այնպես, որ ափերից թափվի, Amplified թարգմանությունից։ Սատանան փորձում է գողանալ մեր կյանքը տարբեր ձևերով, ու դրանցից մեկն անհանգստությունն է։ Մաթեոսի ավետարանի 6:25-ը սովորեցնում է մեզ, որ կյանքում գոյություն չունի մի բան, որի համար անհանգստանալու կարիք լինի։ Աստծուց մեզ տրված կյանքը հիասքանչ չէ։ Այն ընդգրկում է բոլոր տեսակի նյութական բարիքները։ Սակայն, եթե մենք սկսում ենք անհանգստանալ դրանց համար, ապա մեզ տրված կյանքի հետ մեկտեղ մենք կորցնում ենք նաև դրանք։ Չէ՞ որ դուք ավելի լավն եք, քան թռչունները։ Նայեք երկնքի թռչուններին, որ չեն սերմում, և ոչ էլ հնձում, և ոչ էլ ամբարների մեջ ժողովում, և ձեր երկնավոր հայրը կերակրում է նրանց։ Չէ՞ որ դուք նրանցից ավելի լավն եք։ Մաթեոսի 6:26։ Բոլորիս էլ օգտակար կլիներ թռչուններին նայելը։ Այդպես է մեզ ասել մեր Տերը. «Եթե ոչ ամեն օր, գոնե երբեմն պետք է ժամանակ տրամադրենք մեզ հիշեցնելու, թե որքան լավ են ապահովված մեր փետրավոր բարեկամները»։ Նրանք բացարձակապես չգիտեն, թե որտեղից է գալու իրենց կերակուրը։ Եվ ես երբեք չեմ տեսել, որ թռչունը նստի ճյուղի վրա և խիստ մտահոգվի դրա համար։ Մեր վարդապետի խոսքերի բուն իմաստը շատ պարզ է. Չէ՞ որ դուք ավելի լավն եք, քան թռչունները։ Նույնիսկ եթե ձեր կարծիքը ձեր իսկ մասին բավականաչափ բարձր չէ, հաստատ վստահ եղեք, որ դուք ավելին եք, քան թռչունը։ Տեսեք, ինչպես է ձեր երկնային հայրը հոգ տանում նրանց մասին։ Ինչ է ձեզ տալիս անհանգստությունը։ Հիմա ձեզնից ով կարող է հոգսանելով և անհանգստանալով իր հասակի վրա մեկ կանգուն ավելացնել կամ իր կյանքի ակնթարթը երկարացնել։ Մաթեոսի 6:27, Amplified թարգմանությունից։ Խոսքը պարզ և հստակ ասում է, որ անհանգստանալն անիմաստ է, այն ոչ մի լավ բան չի տալիս։ Իսկ եթե դա այդպես է, ուրեմն այլևս ինչու անհանգստանալու մտահոգվել։ Ինչու անհանգստանալ։ Եվ ինչու անհանգստանաք հագուստի համար։ Նայեք դաշտի շուշաններին և սովորեք, թե ինչպես են դրանք աճում։ Դրանք չեն աշխատում և ոչ էլ մանում։ Բայց ասում եմ ձեզ, որ նույնիսկ Սողոմոնն իր ամբողջ շքեղության, երազանցության, արժանապատվության և շնորհքի մեջ չհագնվեց դրանց պես։ Բայց եթե Աստված այդպես շքեղ հագցնում է դաշտի խոտին, որն այսօր կա և վաղը պետք է նետվի վառարանը, միթե ավելի լավ չի հագցնի նաև ձեզ։ Մաթեոսի 6:28-30 խոսքեր, Amplified թարգմանությունից։ Որպես օրինակ, օգտագործելով իր ստեղծագործություններից մեկը, Տերը հստակ արտահայտում է իր միտքը, որ եթե ծաղիկը, որը ոչինչ չի անում, բայց այդքան խնամված ու հիասքանչ տեսք ունի և նույնիսկ գերազանցում է Սողոմոնի ողջ մեծափառությանը, ապա իհարկե մենք կարող ենք վստահորեն հավատալ, որ նա կհոգա նաև մեր մասին։ Ուրեմն մի անհանգստացեք և մի մտահոգվեք։ Ուրեմն մի անհանգստացեք և մի մտահոգվեք ասելով, ինչ պետք է ուտենք կամ ինչ պետք է խմենք, կամ ինչ պետք է հագնենք։ Մաթեոսի 6:31, Amplified թարգմանությունից։ Կցանկանայի մի քիչ ընդլայնել այս մեջբերումը և նրանում ավելացնել ևս մեկ հարց. ինչ պետք է անենք։ Կարծում եմ, որ Սատանան դևերին ուղարկում է աշխարհ, նրանց հանձնարարելով, որ օր ու գիշեր հավատացյալների ականջներին փսփսան այդ արտահայտությունը։ Նրանք հավատացյալի մտքում բորբոքում են բարդ հարցեր, իսկ վերջինս վատնում է իր թանկարժեք ժամանակը դրանց պատասխանները գտնելու համար։ Սատանան անընդհատ պատերազմ է վարում ռազմի դաշտում, այսինքն մարդու մտքում, հուսալով, որ քրիստոնյան կմտնի այդ երկարատև ու քայքայիչ պայքարի մեջ։
Սատանայի մեզ ուղված ինչ պետք է անենք հարցի պատասխանը պետք է շատ պարզ լինի։ Ես դեռևս չգիտեմ ինչ եմ անելու իմ այս իրավիճակում, բայց Աստված գիտի, եւ դա միանգամայն բավական է ինձ։ Նա ճիշտ ժամանակին ճիշտ ուղություն կտա ինձ։ Ուշադրություն դարձրեք 31-րդ խոսքի այն հատվածին, որտեղ Տերն ասում է, որ չմտահոգվենք կամ չանհանգստանանք։ Հիշեք, որ սրտի առատությունից խոսում են շուրթերը։ Այս մասին կարող ես կարդալ Մաթեոսի 12:34-ում։ Թշնամին գիտի, որ եթե իրեն հաջողվի զբաղեցնել մեր ուղեղը սխալ մտքերով, ապա դրանք ի վերջո կվերածվեն բարերի։ Մեր բարերը շատ կարևոր են, որովհետև դրանք կամ ապացուցում են մեր հավատքի առկայությունը, կամ ապացուցում են դրա բացակայությունը։ Փնտրեք Աստծուն, ոչ թե պարգևները։ Հեթանոսներն են ցանկանում, խնդրում ու ջանասիրաբար փնտրում այս ամենը, քանի որ ձեր երկնային հայրը գիտի, որ դուք այդ ամենի կարիքն ունեք, բայց փնտրեք, նպատակ ունեցեք եւ ձգտեք նախև առաջ նրա թակավորությունն ու նրա արդարությունը, վարվելու եւ ճիշտ լինելու նրա եղանակը, իսկ մնացած ամեն բան կտրվի ձեզ։ Մաթեոսի 6:32 եւ 33 խոսքեր Amplified թարգմանությունից։ Միանգամայն ակնհայտ է, որ Աստծո զավակները պետք է տարբերվեն աշխարհում։ Աշխարհը փնտրում է նյութականը, բայց մենք պետք է փնտրենք Տիրոջը։ Եվ եթե մենք դա անենք, նա խոստացել է մեզ տալ այն ամենը, ինչի կարիքը մենք ունենք։ Մենք պետք է սովորենք փնտրել Աստծո երեսը։ Մեր երկնային հայրն իր զավակներին պարգևներ է տալիս այն ժամանակ, երբ մենք չենք փնտրում դրանք Աստծուց առավել։ Փնտրելը շատ ուժեղ բառ է, որը նշանակում է հետապնդել, հետամուտ լինել, տենչալ, փափագել, անդադար ձգտել, աղաչել, ողջ զորությամբ հետևել։ Ինչ որ բան ուզելն արգելված չէ, բայց մենք պետք է փնտրենք միայն Աստծուն, որովհետև առանց նրա ոչ մի բան արժեք չունի։ Աստված գիտի մեր կարիքները, նախքան դրանց մասին իրեն հայտնելը։ Եթե մենք նրան հայտնենք մեր կարիքներն ու ցանկությունները, այս մասին կարող ես կարդալ Ֆիլիպեցիների 4:6-ում, նա կկատարի դրանք իր կողմից նախասահմանված ճիշտ ժամանակին։ Անհանգստությունը դրան չի օգնի, այն միայն կօգնի մեր առաջընթացը խոչընդոտելուն։ Ապրեք այսօրվա կյանքով։ Հոգս մի արեք կամ մի անհանգստացեք վաղվա օրվա համար, որովհետև վաղվա համար բավական է իր խնդիրը։ Բավական է յուրաքանչյուր օրվա համար իր անհանգստությունը։ Մաթեոսի 6:34 Amplified թարգմանությունից։ Ես ցանկանում եմ անհանգստությունը կամ մտահոգությունն այսպես նկարագրել. մենք մեր յուրաքանչյուր օրը վատնում ենք վաղվա օրը պատկերացնելու համար։ Եկեք սովորենք Աստծուց մեզ տրված ժամանակն օգտագործել նրա վրա, ինչի համար որ նա սահմանել է դա։ Կյանքը պետք է ապրել, ուրեմն եկեք ապրենք այն հիմա։ Ցավալի է, բայց քչերն են տեղյակ, թե ինչպես պետք է օրն ավելի լիարժեք ապրել, եւ հնարավոր է, որ հենց դուք նրանցից մեկն եք։ Հիսուսն ասաց, որ Սատանան, թշնամին, գալիս է ձեր կյանքը գողանալու համար։ Կարող ես կարդալ Հովանեսի 10:10-ում։ Թույլ մի տվեք նրան դա անելու։ Մի վատնեք ձեր յուրաքանչյուր օրը վաղվա օրվա համար անհանգստանալով։ Չէ՞ որ դուք այսօր արդեն բավականաչափ գործեր ունեք անելու։ Աստված ձեզ շնորհք է տալիս այսօրվա համար ծրագրավորված ձեր բոլոր գործերն այսօր կատարելու համար։ Իսկ վաղվա համար շնորհքը կգա միայն վաղը։ Ուստի մի վատնեք ձեր յուրաքանչյուր օրը։ Մի անհանգստացեք։ Մի անհանգստացեք կամ մի մտահոգվեք ինչ որ բանի համար, բայց ցանկացած պարագայում եւ ամեն ինչում աղոթքի եւ բարեխոսության միջոցով հստակ խնդրվածքներով շնորհակալությամբ շարունակեք ձեր խնդրանքները հայտնի անել Աստծուն։ Ֆիլիպեցիների 4:6 Amplified թարգմանությունից։ Սա եւս մեկ հիանալի խոսք է, որին պետք է ուշադրություն դարձնել, երբ անհանգստության հարձակում եք ունենում։ Խորհուրդ եմ տալիս ձեզ հնարավորին չափ հաճախ հրճակել Աստծո խոսքը։ Այն նման է երկսայրի սրի, որը մենք պետք է օգտագործենք թշնամու դեմ պատերազմելիս։ Կարող ես կարդալ Եբրայեցիների 4:12-ում եւ Եփեսացիների 6:17-ում։ Պատյանում դրված սուրը պայքարի ժամանակ չի օգնի։ Աստված մեզ տվել է իր խոսքը։ Օգտագործեք այն։ Անգիր սովորեք նմանօրինակ Աստվածաշնչյան խոսքերը եւ երբ թշնամին հարձակվի, ապա դիմադրեք դրան այն նույն զենքով, որն օգտագործում էր Հիսուսը։ Խոսքով։ Խորտակեք պատկերացումները։
Քանի որ մենք երկում ենք փաստերն ու տեսությունները եւ հավաստիացումները եւ ամեն մի հպարտ ու գորոզբան, որ ինքն իրեն բարձրացնում է Աստծո ճշմարիտ գիտության դեմ, եւ մենք գերի ենք վերցնում ամեն մի միտք ու մտադրություն Քրիստոսին, Մեսիային, Օծիալին հնազանդեցնելու համար։ Կորինթացիների 2-րդ թուղթ, 10:5 խոսք, Amplified թարգմանությունից։ Երբ մտքերի հարձակում եք ունենում, որոնք հակառակ են Աստծո խոսքին, ապա սատանային լրացնելու ամենալավ միջոցը խոսքը հրճակելն է։ Հավատացյալի բերանից դուրս եկած խոսքը միակ արդյունավետ զենքն է, որնի զորու է հաղթել անհանգստությունն ու տագնապը։ Ձեր բոլոր հոգսերը Աստծո վրա գցեք։ Հետևաբար խոնարհեցրեք ինքները ձեզ, իջեցնելով, ցածրացնելով ինքները ձեզ ձեր գնահատման մեջ։ Ամենակարող Աստծո ձեռքի տակ, որ ճիշտ ժամանակին նա ձեզ կբարձրացնի։ Գցեք ձեր բոլոր հոգսերը, ձեր ամբողջ անհանգստությունը, ձեր բոլոր մտահոգությունները, ձեր բոլոր վրդովմունքները մեկընդմիշտ նրա վրա, քանի որ նա հոգ է տանում ձեզ համար աչալրջությամբ։ Պետրոսի առաջին թուղթ, 5:6-7 խոսքեր, Amplified թարգմանությունից։ Երբ թշնամին փորձում է խնդիրներ առաջացնել մեր կյանքում, մենք այդ բոլոր հոգսերն Աստծո վրա գցելու արտոնություն ունենք։ Գցել բառը նշանակում է կտրուկ նետել, շպրտել։ Մենք կարող ենք կտրուկ նետել կամ շպրտել մեր բոլոր խնդիրներն Աստծո վրա եւ հավատացեք ինձ, նա կարող է բռնել դրանք։ Նա գիտի, ինչպես վարվել դրանց հետ։ Այս խոսքը թույլ է տալիս մեզ հասկանալու, որ մեզ խոնարեցնելը չի նշանակում անհանգստանալ։ Մշտապես մտահոգված մարդը համարում է, որ ինքը կարող է ինչ որ կերպ լուծել իր խնդիրները եւ ջանում է ելք գտնել իրավիճակից։ Հպարտ մարդը կենտրոնացած է իր վրա, իսկ խոնարը Աստծո։ Հպարտ մարդն անհանգստանում է, իսկ խոնարը սպասում։ Միայն Աստված կարող է ազատել մեզ։ Նա ցանկանում է, որ մենք հստակ իմանանք, որ ինչպիսին է լինի իրավիճակը, մենք պետք է վստահենք իրեն եւ մտնենք իր հանգստի մեջ։ Աստծո հանգիստը։ Ո՞վ մեր Աստված, միթե չես իրականացնի քո վճիռը նրանց վրա։ Մենք զորություն չունենք դեմ կանգնելու հսկայական բանակին, որ գալիս է մեզ վրա։ Մենք չգիտենք ինչ անել, այլ մեր աչքերը դեպի քեզ են ուղված։ Մնացորդած 2-րդ գրքի 20:12, Amplified թարգմանությունից։ Ես սիրում եմ այս խոսքը։ Ժողովուրդը հասկացել էր 3 կարևոր ճշմարտություն։ Նրանք զորություն չունեին թշնամիներին դիմակայելու։ Նրանք չգիտեին ինչ անել։ Նրանք կարիք ունեին իրենց հայացքը կենտրոնացնելու Աստծո վրա։ Նույն գլխի 15-րդ և 17-րդ խոսքերում տեսնում ենք, որ Աստված սկսում է խոսել այն բանից հետո, երբ նրանք վերջնականապես հասկանում և ընդունում են իրենց Աստծուն։ Մի վախեցեք և մի սարսափեք այդ մեծ բանակից, քանի որ այս պայքարը ձերը չէ, այլ Աստծունը։ Դուք չպետք է պայքարեք այս պատերազմում, գրավեք ձեր դիրքերը, սպասեք և կտեսնեք Աստծո փրկությունը ձեր կյանքում, Amplified թարգմանությունից։ Որոնք են մեր դիրքերը։ Դրանցից մեկը երկրպագությունն է, Հիսուսի մեջ մնալը և Աստծո հանգստի մեջ մտնելը։ Մյուսը տիրոջը անդադար սպասելն է, մեր աչքերը մշտապես կենտրոնացնելով նրա վրա, նրա բոլոր պատվերներն իրականացնելը և ակնածալի վախ ունենալով մարմնի ցանկությունների համաձայն չվարվելը։ Աստծո հանգստի վերաբերյալ կցանկանայի ասել հետևյալը. առանց դիմադրության Աստծո հանգիստ գոյություն չունի։ Հեշտ է խաղաղություն ունենալ, երբ չկա դիմադրություն։ Անհավատ մարդիկ են խաղաղություն ունենում իրենց կյանքի հեշտ պահերին, բայց Աստծո հանգիստը պարգև է, որը դժվար պահերին հավատացյալին լցնում է խաղաղությամբ։ Դա պարգև է Աստծուց իր զավակներին։ Հոսքս պատկերավոր դարձնելու համար թույլ տվեք պատմել 2 նկարիչների մասին, որոնց խնդրել էին խաղաղությունը պատկերել յուրովի։ Մեկը նկարել էր հանգիստ խաղաղ լիճ, որը գտնվում էր բարձր լեռներում, իսկ մյուսը պատկերել էր մոլեգնած ջրվեժ, կողքին աճող կեչի, որի ճյուղին բնի մեջ իր հանգիստներ գտել մի թռչուն։ Նկարներից որում էր իրապես պատկերված խաղաղության նկարագրումը։ Միանշանակ 2-րդում, քանի որ առանց դիմադրության խաղաղություն գոյություն չունի։ Առաջին նկարը պատկերում էր անշարժություն։ Գուցե նրա համար, որ ամեն բան անխռով էր պատկերված։ Մարդիկ կցանկանային գնալ այնտեղ հանգստանալու։ Այն գեղեցիկ նկար էր, բայց չէր պատկերում Աստծո հանգիստը։ Հիսուսն ասաց. «Ես խաղաղություն եմ ձեզ թողնում»։
Իմ սեփական խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս։ Հովանեսի 14:27 Amplified թարգմանությունից։ Նրա խաղաղությունը հոգևոր խաղաղություն է, եւ նրա հանգիստն այն հանգիստն է, որն ազդեցություն ունի ոչ թե հանդարտ եղանակի, այլ փոթորկի վրա։ Հիսուսը չեկա, որ մեր կյանքից հեռացնի բոլոր դիմադրությունները, այլ որ մեզ ուրիշ վերաբերմունք տա մեր կյանքի փոթորիկների նկատմամբ։ Մենք պետք է մեզ վրա վերցնենք նրա լուծը եւ սովորենք նրանից։ Այս մասին կարող ես կարդալ Մաթեոսի 11:29-ում։ Սա նշանակում է, որ մենք պետք է սովորենք նրա ուղիները եւ կյանքին նայենք այնպես, ինչպես Հիսուսն է նայում։ Հիսուսը չէր անհանգստանում, ուրեմն մենք նույնպես չպետք է անհանգստանանք։ Եթե դուք ակնկալում եք, որ կգա մի ժամանակ, երբ դուք անհանգստանալու պատճառներ այլևս չեք ունենա, ապա ասեմ, որ շատ երկար եք սպասելու, քանի որ այդ ժամանակը երբեք չի գա։ Ես վատատես չեմ, պարզապես անկեղծ եմ ձեզ հետ։ Մենք ապրում ենք տանջանքներով լի աշխարհում, դա տիրում է մեր շրջապատում, բայց չպետք է տիրի մեր ներսում։ Մաթեոսի ավետարանի 6:34-ում գրված է, որ չմտահոգվենք վաղվա օրվա համար, քանի որ յուրաքանչյուր օր ունի իր հոգսերի ծանրությունը։ Հիսուսն ինքն է այս խոսքն ասել, եւ նա հաստատ վատատես չէր։ Երբ պահում ենք մեր խաղաղությունն ու վայելում ենք Աստծո հանգիստը փոթորկի պահին, դա փառավորում է Աստծուն, որովհետեւ նրա գործելու եղանակներն արդյունավետ են։ Անհանգստություն, անհանգստություն եւ կրկին անհանգստություն։ Տարիներ շարունակ ես անհանգստանում էի որոշ բաների համար, որոնք փոխելու զորություն չունեի։ Ես կցանկանայի ետ բերել այդ տարիները եւ դրանց վերաբերվել այլ կերպ։ Սակայն հնարավոր չէ ետ բերել ու ինչ-որ բան փոխել Աստծուց տրված այն ժամանակներում, որոնք արդեն անցել են։ Ամոսինս ընդհակառակը երբեք չէր մտահոգվում։ Կար ժամանակ, երբ դա ինձ ահավոր զայրացնում էր։ Նա չէր կիսում ինձ հետ իմ մտահոգությունները, չէր քննարկում ինձ հետ այնպիսի մտահոգիչ հարցեր, ինչպիսիք են. ինչ կարող է տեղի ունենալ, եթե Աստված չմիջամտի եւ չբավարարի մեր կարիքները։ Մի անգամ ես նստած էի խոհանոցում եւ թերթելով նայում էի մեր չեկի գրքույկը։ Վայրկյան առ վայրկյան ես ավելի եմ մտահոգվում, քանի որ վճարման ենթակա գումարի չափը գերազանցում էր մեր ունեցած գումարի չափին։ Իսկ այդ ժամանակ Դեյվը կողքի սենյակում խաղում էր երեխաների հետ։ Նրանք մագլցում էին նրա վրայով, խառնելով նրա մազերը, իսկ նա հեռուստացույց էր դիտում։ Հիշում եմ, ինչպես ես խոսեցի նրա հետ բավականին տհաճ տոնով։ Միգուցե խաղալու փոխարեն միանաս ինձ եւ փորձես լուծել այս հարցը։ Նա պատասխանեց. Եվ ըստ քեզ, ես ինչ պետք է անեմ։ Ես պատասխան չունեի։ Ինձ պարզապես կատաղեցրեց այն, որ նա կարող էր զվարճանալ այն ժամանակ, երբ մենք ֆինանսական վատ վիճակում էինք։ Դեյվը փորձեց հանգստացնել ինձ։ Նա հիշեցրեց, որ Աստված միշտ բավարարել է մեր կարիքները, որ մենք հավատարմորեն կատարում ենք մեր մասը, այսինքն տասանորդ եւ նվիրատվություններ ենք տալիս, աղոթում եւ վստահում ենք նրան, եւ որ Տերը հետագայում էլ կշարունակի կատարել իր մասը։ Ավելացնեմ, որ այն ժամանակ, երբ ես անհանգստանում էի, ի տարբերություն ինձ, Դեյվը վստահում էր Աստծուն։ Ես միացա նրան, բայց շուտով անհանգիստ մտքերը կրկին գլուխ բարձրացրին։ Ինչ ենք անելու, ինչպես ենք վճարելու այդ հաշիվները։ Իսկ եթե… Հետո իմ երևակայության շնորհիվ ես պատկերացրի մի սարսափելի տեսարան։ Մեզ զրկում են ապառի կարևտրի իրավունքից, մեքենան արգրավվում են, ինչպես ենք ընկերների եւ հարազատների առջեւ ստորանում, նրանցից ֆինանսական օգնություն խնդրելու դեպքում եւ այլն։ Դուք երբևէ տեսել եք այդ ֆիլմը։ Պատահել է այնպես, որ ձեզ անընդհատ անհանգստացնեն նման մտքերը։ Իհարկե պատահել է, հակառակ դեպքում դուք չէիք լսի այս աուդիոգիրքը։ Որոշ մտորումներից հետո, որոնք ինձ վրա նետում էր Սատանան, ես վերադառնում էի խոհանոց, հանում էի հաշվիչն ու չեկի գրքույկը եւ կրկին ընկղմվում մռայլ հաշվարկների մեջ։ Կարծում էի, թե որքան երկար նստեմ ու նայեմ դրանց, այնքան հեշտ կգտնեմ պատասխանը, բայց միայն Աստված ունի պատասխանը, եւ որքան շատ էի նայում այդ հաշիվներին, այնքան ավելի էի վշտանում։ Հետո ամեն բան կրկնվում էր նորից։ Ես բղավում էի Դեյվի եւ երեխաների վրա, որովհետեւ նրանք զվարճանում էին, մինչդեռ ես ինձ վրա էի կրում ողջ պատասխանատվությունը։ Իրականում ոչ ոք ինձնից դա չէր պահանջում։ Ես պետք է իմ բոլոր հոգսերը հանձնեի Աստծուն։ Այժմ նայելով ետ, հասկանում եմ, որ զուր եմ վատնել այն հրաշալի երեկոները, որոնք Աստված տվել էր ինձ իմ վաղ ամուսնության տարիներին։ Նրա կողմից մեզ տրված ժամանակն անգին նվեր է։ Բայց ես այն տվեցի Սատանային։ Ձեր ժամանակը պատկանում է ձեզ։
խելամտորեն օգտագործեք այն եւ մի անցեք այս նույն ճանապարով։ Աստված հոգացել է մեր բոլոր կարիքները։ Նա դա արել է տարբեր միջոցներով։ Նա երբեք մեզ չի թողել, երբեք։ Աստված հավատարիմ է։ Մի անհանգստացեք, վստահեք Աստծուն։ Թող ձեր բնավորությունը կամ բարոյական դիրքորոշումն ազատ լինի փողասիրությունից, ներառյալ ագահությունը, ժլատությունը, հեշտասիրությունը եւ աշխարհիկ սեփականությունների ցանկությունները։ Եվ բավարարված եղեք ձեր ներկայով, կյանքի հանգամանքներով եւ ինչ որ հիմա ունեք, քանի որ նա Աստված ինքն ասաց. Ես ձեզ երբեք չեմ լքի եւ չեմ թողնի առանց օգնության։ Ես երբեք, երբեք, երբեք ոչ մի դեպքում ձեզ անօգնական կամ լքված կամ ընկած չեմ թողնի։ Հանգստացեք, ես պահում եմ ձեզ։ Եբրայեցիների 13:5 Amplified թարգմանությունից։ Աստվածաշնչյան այս հիանալի խոսքը կարող է ձեզ քաջալերել, երբ անհանգստացած եք այն խնդրի շուրջ, թե արդյոք Աստված կլրացնի ձեր բոլոր կարիքները։ Այս խոսքով Տերն ուզում է մեզ ասել, որ մենք չպետք է մտածենք գումարի մասին եւ այդ հոգսը վերցնենք մեզ վրա, քանի որ նա կվերցնի դա իր վրա։ Նա խոստացել է, որ երբեք չի թողնի եւ չի լքի մեզ։ Կատարեք ձեր մասը եւ մի փորձեք կատարել Աստծո մասը։ Այդ բեռը բավականին ծանր է ձեզ համար, եւ եթե զգուշություն չցուցաբերեք, այն կարող է ձեզ միանգամայն խորտակել։ Մի անհանգստացեք։ Տիրոջը վստահիր, ապավինիր եւ բարին գործիր։ Ապրիր երկրի վրա ու հետեւիր նրա հավատարմությանը, եւ դու իրապես կերակրված կլինես։ Սաղմոս 37:3 Amplified թարգմանությունից։ Սա Աստծո խոստումն է։